Երևանն ու Թեհրանը հերքում են երկու երկրի միջև ռազմական պայմանագրի առկայության մասին լուրերը։ Եկել է խաղաղության ժամանակը, կանխատեսում Կարնեգի համալսարանում։ Ալիևի փորացավը Զանգեզուրի միջանցքն է, խաղաղության պայմանագիրը երկրորդական է։ Հայաստան-Թուրքիա սահմանի մարգարայի անցակետը արդիականացվել է։ Բարի երեք օրվա կարևոր լուրերով ժամը լրատվականն է եթերում, ես Հայկ Նավասարդյանն եմ։ Եվ այսպես Հայաստանում անցկացված ամերիկյան զորավարժությունից ու Երևանին 10 միլիոն եվրոյի ռազմական օգնություն տրամադրելու Եվրամիության հայտարարությունից հետո Բաքուն սպառնում է իր ողջ զինանոցով։ Հայաստանը արձագանքում է մարտունակ բանակ ունենալ իր ինքնիշխան իրավունքն է։ Հայ քաղաքագետների բնորոշմամբ Երևանի հետ հարաբերությունների հերետորաբանությունը կոշտացրած Ալիևի փորացավը ամենևին էլ խաղաղության պայմանագիրը չէ, այլ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, որով ուզում է ուղիղ կապվել մեծ եղբոր հետ։ Աշխարհն է ճնշումներ գործադրել Ալիևի վրա, որ փոխի ագրեսիվ հրետորաբանությունը։ Նրա ձգտումներն են փոխվել, ի՞նչն է փոխվել, հարցնում են մասնագետները, որ նա ավելի զուսպ լինի ու զարկ չտա ագրեսիվ հրետորաբանությանը։ Մեր պատերազմը չի ավարտվել, և ճշմարիտ նպատակն է վերացնել ամբողջ Հայաստան։ Դա ինքը պատրաստ է անել, մի անգամ դրա մասին բարձրաձայնել է և ասել է. Սրանից հետո ինչ ասեմ անելու է, չանեք կամավոր ուժով եմ ստիպելու։ Ինչ ենք մենք երկու տարվա առաջվա ասած այդ մարդու այդ խոսքերը մոռանում։ Ալիևի ոչ խոսքերն են մոռացվում, ոչ էլ ագրեսիվ հրետորաբանությունը, միջազգայնագետն ասում է, նա հիմա հիմնական նպատակ ունի թույլ չտալ, որ որևէ կերպ ռազմական բալանս վերականգնվի, կանխել այդ միտումները։ 22 թվականի աշնան ադրբեջանական լայնածավալ հարձակում Հայաստանի Հանրապետության նկատմամբ նաև սրան էր միտված, երբ որ թիրախավորվում էին սահմանապահ զորամասերը, ենթակառուցվածքները, առաջապահ դիրքերը և այլն, և այսպիսով փորձում էին կանխել, և հետագայում ևս բացառված չէ, որ ադրբեջանցիները փորձ նմանատիպ ագրեսիվ գործողություններ կատարել փորձեն նաև այդ թվում մամուլի հայտարարությունների միջոցով ինք ստեղծել սանձարձակ գործողություններ կատարելու համար։ Որովհետև ինքը այդպես է տեսնում իր բոլոր հարցեր լուծելը։ Ադրբեջանը չի պատրաստում խաղաղության պայմանագիր ստորագրել իր Հայաստանը։ Իրան դա պետք չի։ Իրան պետք չի, որ Հայաստան լինի, որ մի օր էլ հայ ազգի զարթունքը տեղի ունենա, ազգային միասնություն ձևավորվի ու հանկարծ ինքը խնդիրներ ունենա։ Մինչ այդ Երևանը հիմա շարունակում է խաղաղության մասին խոսել, Բաքուն վերջին շրջանի թերևս ամենասպառնագին հայտարարությունն անում։ Մեղադրելով Հայաստանի սահմանային սադրանքների և արևմուտքի զենք ստանալու համար, Ադրբեջանը սպառնացել է, մեջբերում է ինքնապաշտպանության նպատակով ամբողջ զինանոցով համապատասխան քայլեր ձեռնարկել։ Ու թերևս ամենաուշագրավը, Բաքուն այս սպառնալիքները տեղացնեց այն պահին, երբ Կովկասի հարցերի ամերիկացի բանակցող Մինսկի խմբի համանախագահ համարվող Լուիզ Բոնոն Երևանում քննարկում էր Ադրբեջանի հետ խաղաղության հնարավորությունները։ Միաժամանակ Կրեմլի խոսնակ Պեսկովը հայտարարեց, որ ակնկալում են Հայաստանի քաղաքական իմաստությունը և որ Երևանը գործընկերների փնտրտուքի մեջ չի գնա Կիևի ճանապարհով։ Ռուսաստան արևմուտքի հետ գտնվում է բաց հակամարտության մեջ և այսինքն շատ ավելի խանդոտ է վերաբերվում Հայաստանի և մնացյալ իր դաշնակիցների փոխհարաբերություններին արևմուտքի հետ և մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ 10 տարի առաջ նմանատիպ զորավարությունները խաղապարների հետ անցկացվող այդպիսի խանդի չէին արժանա ռուսական կողմից։ Զանգեզուրի միջանցք կոչվածն է Ալիևի փորացավը, ասում է Թևան Պողոսյանը։ Այդ միջանցքի վերաբերյալ են և Ալիևի, և Էրդողանի ուղերձները աշխարհին, և ամեն կերպ փորձելու են այն ձեռք գցել։ Ալիևը ասել է, էլ ՅԱՏՄ-ի նիստերին, էլ չգիտեն որտեղ, էլ բացատրել է։ Դե ամասին խոսում է իր Էրդողան ախպերա, պապայա, չգիտեմ ինչ այդ։ Թուրքիայի բոլոր պաշտոնյաները խոսում են, Ադրբեջանի բոլոր պաշտոնյաները խոսում են։ Ամերիկան ասում է, ճանապարհները պետք է բացվեն։ Մենք տեսնում ենք նոյեմբերի 9-րդ կետը։ Սա խոսում են միջանցքի մասին, իրանք իրանց շահերը կյանքի չեն կոչելու։ Դատելով միջազգային իրավիճակից ու տարածաշրջանային զարգացումներից, մասնագետներն այնուամենայնիվ այսօր ադրբեջանական էսկալացիա չեն կանխատեսում, բայց նաև չեն մոռանում հիշեցնել, որ գործ ունենք Ալիևի պես ագրեսորի հետ, նկատի առնելով այդ փաստը, չեն էլ բացառում ոչ լայնածավալ հարձակումը, ոչ էլ բլիցկրիգը։ Ալիևին ոչ միջազգային գնահատականներն են հետաքրքրում, ոչ էլ պատերազմի գրված ու չգրված օրենքները։ Սիրանուշ Շմուրադյան, ժամը լրատվական։ Հայաստան-Թուրքիա սահմանի մարգարայի անցակետը արդիականացվել է, Facebook-ի իր էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը և կից տեսանյութ հրապարակել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի ուղեկցությամբ Փաշինյանը շրջել է անցակետում, ծանոթացել պայմաններին։ Ծրագրի արժեքը 1 միլիարդ դրամ է։
այստեղ կանգառնա լինելու մեքենաների համարն է։ Այս կողմում կարողան մեքենաները ազատ երթևեկել, բայց եթե ասեն ենթադրենք, աշխատի միաձուկ է շատ։ Եվրոպական խորհրդի որոշմամբ Մագդալենա Գրոնոն նշանակվել է Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով հատուկ ներկայացուցիչի պաշտոնում։ Տոյվո Կլարին փոխարինած Գրոնոն իր սկզբնապես 12 ամիս ժամկետով պարտականությունների կատարմանը անցնելու է սեպտեմբերի 1-ից։ Հարավկովկասյան զարգացումներին ու հայ-ադրբեջանական հարաբերություններին են անդրադարձել Քարնեգի հիմնադրամում, ըստ բանախոսների եկել է խաղաղության ժամանակը և պետք է վերջ տալ ավելի քան 30 տարի Հայաստանի ու Ադրբեջանի միջև շարունակվող պայքարին։ Քննարկմանը մասնակցել են ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փոխտեղակալ Յուրի Քիմը, Հայաստանում և Ուկրաինայում նախկին դեսպան Մարի Յովանովիչը և Քարնեգի համալսարանի Եվրոպական ծրագրի տնօրեն Դեն Բայերը։ Ամերիկայի ձայնն է անդրադարձել թեմային։ Տևական ժամանակ անց առաջին անգամ Հարավային Կովկասում ստեղծվել է մի իրավիճակ, որը հնարավորություն է տալիս երկարատև և արժանապատիվ խաղաղություն հաստատել շուրջ 30 տարի պատերազմող Հայաստանի և Ադրբեջանի միջև, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով առաջին փոխտեղակալ Յուրի Քիմը, Քարնեգի հիմնադրամի կազմակերպած ԱՄՆ-ի դերը Հարավային Կովկասում տարածաշրջանային նոր կարգի հաստատման գործում քննարկմանը։ Ամերիկացի բարձրաստիճան դիվանագետը քննարկման գլխավոր բանախոսներից էր, որին մասնակցում էին նաև Հայաստանում և Ուկրաինայում ԱՄՆ նախկին դեսպան և Քարնեգի հիմնադրամի Ռուսաստանի և Եվրասիայի գծով ավագ փորձագետ Մարի Յովանովիչը, ինչպես նաև Քարնեգի համալսանի Եվրոպական ծրագրի տնօրեն ԵԱԿ-ի ԱՄՆ նախկին դեսպան Դեն Բայերը։ Հնարավորություն ունենք անկայուն տարածաշրջանը վերածել էներգիայի և Ասիայից դեպի Եվրոպա ապրանքների ու գաղափարների փոխադրման հիմնական միջանցքի, Հարավային Կովկասը դարձնելով դարպաս երկու շատ կարևոր տարածաշրջանների միջև։ Յուրի Քիմը կարևորել է հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսությունը, շեշտելով, որ Երևանի և Վաշինգտոնի հարաբերություններն երկխոսության մակարդակից տեղափոխվել են գործընկերության մակարդակ։ Շատ ենք ցանկանում հնարավորինս կարևոր դեր ունենալ Հայաստանի ջանքերում, որոնք ուղղված են իր հարաբերությունների դիվերսիֆիկացմանը, իր անվտանգությունն ու բարգավաճումը ամրապնդելու կարողության մեծացմանը և երրորդ այնպիսի դիրքին, որտեղ Հայաստանը կարող է վստահ կերպով խաղաղության պայմանագիր կնքել։ Դա դժվար է անել, թույլ դիրքերից հնարավոր չէ ստորագրել նման կարևոր պայմանագիր, որը կհանգեցնի միասնական, ամուր կամ արժանապատիվ արդյունքի։ Ըստ ամերիկացի բարձրաստիճան դիվանագետի, Հայաստանն այսօր փնտրում է այլընտրանքներ և Վաշինգտոնն հնարավորություն է ընձեռում Հայաստանին Ռուսաստանի հետ պատմականորեն բացառիկ հարաբերություններից դուրս ունենալ ընտրություն կատարելու հնարավորություն և հասնել հարաբերությունների բազմազանությանը։ Խոսելով Ադրբեջանի հետ հակամարտության մասին, Յուրի Քիմը հիշեցրել է, որ Երևանն ու Բաքուն երկար տարիներ հակամարտության մեջ էին Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի շուրջ, որը ԱՄՆ ու միջազգային հանրությունը ըստ դիվանագետի ճանաչում էին Ադրբեջանի անբաժանելի մաս։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին ադրբեջանական ռազմական հարձակումը հանգեցրեց Լեռնային Ղարաբաղից ավելի քան 100 000 հայերի տեղահանմանը Հայաստան, անկախ այն հանգամանքից, թե այն եղել է Ադրբեջանի մտադրությունը թե ոչ, ընդգծել է Յուրի Քիմը։ Դիվանագետը հիշեցրել է, որ Վաշինգտոնը արագարձագանքել է հումանիտար մարտահրավերներին, մարդասիրական օգնություն ցուցաբերելով տեղահանվածներին։ Քիմի խոսքով, չնայած նման զարգացումը ԱՄՆ-ի նպատակը չէր, սակայն ստեղծված իրավիճակը հնարավորության դուր է բացել երկարատև խաղաղության համար։ Իր հերթին միջոցառման մեկ այլ բանախոս նախկին դիվանագետ, Քարնեգի համալսարանի Եվրոպական ծրագրի տնօրեն Դեն Բայերը, տարածաշրջանային անվտանգության և խաղաղության համար կարևորել է տնտեսական համագործակցությունը։ Մշտապես երկար քննարկումներ են կունենում տասնամյակների կամ դարերի պատմության վերաբերյալ, բայց շատ քիչ է խոսվում այն մասին, թե ինչ ապագա է մեզ սպասում։ Նախկին դիվանագետը ընդգծել է Բաքվի և Երևանի միջև խաղաղության հաստատման գործընթացում Թուրքիայի դերի կարևորությունը, նշելով, թե հայ-ադրբեջանական համաձայնությունը դժվար է պատկերացնել առանց Թուրքիայի աջակցության։ Բայերի կարծիքով այս հարցում անկառան պետք է ունենա առնվազն ոչ պաշտոնական երաշխավորի դեր։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Երևանն ու Թեհրանը հերքում են Իրանի և Հայաստանի միջև ռազմական պայմանագրի մասին տեղեկությունը։ Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Մեհդի Սոբհանին ընդգծել է, որ լուրը տարածել են անվստահելի լրատվամիջոցները, որի նպատակը դեսպանի գնահատմամբ Իրանի և Հարավային Կովկասի երկրների միջև բարեկամական հարաբերությունների զարգացման վրա ազդելն է։ Հիշեցնեմ, նախորդին իրանական լրատվամիջոցներից մեկը պնդել էր, թե Հայաստանը և Իրանը շուրջ $500 միլիոն ռազմատեխնիկական պայմանագիր իրենք ընկել։ Կայքի փոխանցմամբ այդ գործարքի շրջանակներում Թեհրանը Երևանին է մատակարարելու շահետ տեսակի դրոններ, օդային պաշտպանության հրթիռներ և այլն։ Այժմ թողարկման երկրորդ հատվածի մասին։
Հյուսիս հարավը կարող է դառնալ ասյան եվրոպային կամրջող խաչմերուկը, բայց 556 կիլոմետրից պատրաստ է ընդամենը 50-ը։ Հողը կա, հող չկա, ինչ փուլում են սահմանամերձում տուն կառուցելու գործերը։ Մեկ տնից 3 լույս, ողբերգական վթարի մանրամասները։ 1.5 միլիարդ եվրո Ուկրաինային ռուսական սառեցված ակտիվներից։ Մենք կրկին ուղիղ եթերում ենք, շարունակենք թողարկումը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հայտարել է, որ արտերկրում որոշ ուժերի զայրացրել այն փաստը, որ Վրաստանը Ռուսաստանի հետ դիմակայության երկրորդ ճակատ չի բացել։ Կոբախիձեի ձևակերպմամբ ուղղակի ջանքեր են գործադրվել, որպեսզի Վրաստանը միանա ռազմական հակամարտությանը, սակայն դա իրենք թույլ չեն տվել ու պետք է մինչև վերջ պաշտպանեն իրենց ազգային շահերը։ Իսկ Կիևը ինքն է կայացնում բոլոր որոշումներն ու երբեք չի հաջողվի Ուկրաինային ստիպել գնալ բանակցությունների։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան է հարցազրույցում հայտարարել նախարարի վստահեցմամբ, անգամ Ուկրաինային օգնություն տրամադրող երկրները չեն փորձում ազդել Կիևի որոշումների վրա։ Կուլեբայի դիտարկմամբ Ուկրաինան պատերազմ ավարտելու մի ճանապարհ ունի և դա խաղաղությունն է։ Իսկ Եվրամիությունը առաջիկայում Ուկրաինային աջակցելու համար 1.5 միլիարդ եվրո է հատկացնելու, որը ստացվել է սառեցված ռուսական ակտիվներից։ Եվրահանձնաժողովի տվյալով այդ գումարները ծառայելու են երկրի վերականգնմանն ու Ուկրաինայի ռազմական ներուժի վերականգնմանը։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության տեղեկացմամբ ձերբակալվել է պաշտպանության նախկին փոխնախարար Դմիտրի Բուլգակովը, նա մեղադրվում է կոռուպցիոն գործարքների մեջ։ Հիշեցնեմ, ապրիլին էլ ձերբակալվել էր պաշտպանության նախկին նախարար Սերգեյ Շոյգուի տեղակալ Թիմուր Իվանովը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ամերիկյան կոնգրեսում կոչ է արել Իրանի դեմ համատեղ պայքար մղելու համար հյուսիսատլանտյան դաշինքի մերձավոր արևելյան տարբերակը ստեղծել։ Նրա դիտարկմամբ Իրանի գործողություններին հակազդելու համար Միացյալ Նահանգներն ու Իսրայելը պետք է ռազմական դաշինք ստեղծեն, որին կարող են միանալ նաև արաբական պետությունները։ Իսրայելի վարչապետը առաջարկել է միավորումը Աբրահամի դաշինք կոչել։ ԱՄՆ նախագահի դեմոկրատական թեկնածու փոխնախագահ Քամալա Հարիսը իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ հանդիպմանը կոչ արել ուշադրություն դարձնել Գազայում առաջացած հումանիտար ճգնաժամի և խաղաղ բնակչության շրջանում զոհերի հետ կապված խնդրին և մտածել հրադադարի ևգերիներին վերադարձնելու հնարավոր տարբերակների մասին։ Քամալա Հարիսը հանդիպումը անկեղծ և կարծողական է որակել, շեշտելով, որ երկու պետության բանաձևով լուծումը կարգավորման միակ ճանապարհն է։ Վերադառնանք մեր խնդիրներին, Հայաստանի հարավը հյուսիսին կապող հյուսիս հարավ ճանապարհը կարող է դառնալ ասյան եվրոպային կապող ստրատեգիական հանգույց, որը զարգացած ենթակառուցված կլինելուց բացի Հայաստանի տնտեսությանը նաև եկամուտ կարող է բերել։ Սակայն 556 կիլոմետրանոց ճանապարհից այսօր երթևեկելի է ընդամենը 50 կիլոմետրը, երբ կավարտվի շինարարությունը, տեսանյութում։ Իրանի սահմանից մինչև Վրաստանի սահման Հայաստանով հյուսիս հարավ արագընթաց ավտոճանապարհի կառուցումը կդառնա Հնդկաստանը Իրանի տարածքով Ռուսաստանին կապող հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքի կարևոր օղակներից մեկը։ Իրանի սահմանից մինչև Վրաստանի սահման ձգվող 556 կիլոմետրանոց ավտոճանապարհը Հայաստանին հնարավորություն կարող է տալ դառնալ տարանցիկ երկիր Ասիա-Եվրոպա բեռնափոխադրումների համար։ Ավտոճանապարհը պետք է պատրաստ լիներ դեռ 5 տարի առաջ 2019-ին, սակայն մինչև օրս 556 կիլոմետրանոց ճանապարհի միայն 10%-ը 50 կիլոմետրն է պատրաստ։ Թեև Իրանի ճանապարհը եվրոպացիների համար լավագույնը չէ, սակայն հյուսային միջանցքի գնահատված 19-20 օրից այն կարող է էականորեն 2-3 օր ավելի շուտ բեռների տեղացնում ապահովել ենթակառուցվածքների տեսակետից։ Հիմա հիմնական օղին այդտեղ Հայաստանով չի անցնում, հիմնական օղին անցնում է Բաքվով։ Իրանական ընկերությունները պատրաստակամություն են հայտնել առաջկա 3 տարում կառուցել Իրանի սահմանակից Ագարակ Քաջարան 32 կիլոմետրանոց հատվածը։ Ըստ նախկին փոխվարչապետի, հյուսիս հարավ ավտոճանապարհի արագ կառուցումը շահավետ կլինի տնտեսական տեսանկյունից։ Բազմաթիվ բեռնափոխադրումներ ամեն անգամ հաշվելու են։ Այսինքն խնդիրը ոչ թե ուշանալու մեջ է, այլ խնդիրը այդտեղ ընդհանրապես լինելու մեջ է։
բայց Հայաստանի Հանրապետության տեսակետից կարծես թե այդ տեսլականը, որը նաև հետաքրքիր է Հնդկաստանի հետ, որի հետ վերջերս հարաբերությունները իապես լավացել են, հետաքրքիր է Չինաստանի համար, կրկին որտեղ եվրոպական շուկաների բեռների խնդիրն է, ձևակերպումներ որպես այդպիսին չկան, այսինքն առաջ չոր առումով տեսլականը կար, իրատեսականները իրատեսական չէր, բայց կար տեսլականը, հիմա օրակարգից վերացած չէ, բայց հյուսիսարևը առաջնահերթություն չէ։ Կառավարության անդամներն էլ հայտնում են, որ ավտոճանապարհի Երևան-Գյումրի հատված ամբողջությամբ պատրաստ կլինի 2025 թվականին։ Վաչե Գաբրելյանի ներկայացրած տվյալների համաձայն, ճանապարհի կառուցումը Հայաստանում կարող է համախառը ներքին արդյունքի մոտ 1-2% աճ արձանագրել։ Նախկին փոխվարչապետի ձևակերպմամբ ամեն ինչ կախված է Հայաստանից մինչև Փոթի կամ Անակլիա բեռների տեղափոխման արագությունից։ Գաբրելյանի ձևակերպմամբ ավտոմոբիլային տրանսպորտն ավելի ճկուն է, երկաթուղու դեպքում պետք է բեռները դատարկել, հետո նորից բեռնել, ինչը ժամանակատար է։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Շարունակենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը այս տարի սահմանում տուն կառուցել ցանկացողներից աննախադեպ շատ դիմումներ է ստացել։ Այս պայն հաստատվել է 1797 հայտ, որոնցից 1517-ը միայն 2024 թվականին։ Կառավարության որոշմամբ 2000 հայտը բավարարելուց հետո ծրագրում դադար կլինի, որը հնարավորություն կտա վերլուծել նպատակայնությունը, խնդիրները։ Գյուղում ապրող մարդը իր օրինակով է գնահատել ծրագրի արդյունավետությունը, 16 միլիոնից կարող են օգտվել միայն ամուսնացած քաղաքացիները, բայց չէ, որ ասում են, երիտասարդ կա, ուզում է տուն կառուցել, նոր ծառտ ընկել ու ընտանիք կազմել։ Կառավարությունը մեկ շաբաթ է վաղաժամկետ դադարեցրել է սահմանամերձ գյուղերում պետական աջակցությամբ վարկավորմամբ իրականացվելիք բնակելի տների կառուցման ծրագիրը։ Տավուշի մարզի մի շարք գյուղերի բնակիչներն են այս մասին հայտնում ժամը լրատվականին։ Կառավարությունը ամիսներ առաջ հայտարարեց, որ բարձրացվում է բնակելի տների կառուցման համար պետության կողմից սուբսիդավորվող գումարի չափը, առավելագույնը 16 միլիոնից, այն դարձնելով 21 միլիոն դրամ։ Ասվածը վերաբերում էր միայն Տավուշի մարզի Կիրանց, Բաղանիս, Ոսկեպար և Բերքաբեր գյուղերի բնակիչներին։ Այժմ սահմանագոտու բնակարանի կարիք ունեցող բնակիչները դժգոհում են, որ նշված ծրագրին մասնակցելու համար իրենք պետք է ունենային սեփականության իրավունքով իրենց պատկանող հող կամ կիսակառույց շինություն, որը չունի ավարտական ակտ։ Կառուցվող տան նախագիծ այլ փաստաթղթեր, սակայն նրանցից շատերը դրա գումարը չունենալու պատճառով չեն կարողացել մասնակցել ծրագրին։ Այդ մարդկանցից մեկն էլ երեքորդու հայր, պատերազմների մասնակից, հաշմանդամություն ունեցող 50-ամյա Բաղանիստին է, որդիների համար նա տուն է ուզում գնել, սակայն չի կարողանում տնամերձ չունենալ պատճառով։ Ես ինչու առնեմ այդ հողը։ Ես հնարավորություն 30,000 դրամ նպաստ եմ ստանում։ Մեզ տղես բանակագնացել, նրա փայ նպաստն էլ կտրեցին, արդեն 30 ենք ստանում։ 30,000 դրամով ես ուտ եմ խմեմ, թե հող առնողություն սարքեմ։ Ընդհանուր ասում ես, լսել եմ երկու առաջ, որ դադարացրել են ծրագիրով, մինչև այդ ինչա կատարվում։ Հողքներ շատ այլ երևի։ Բացի այդ, շահառուները պետք է լինեն գրանցված ամուսնություն ունեցողներ, դժգոհում է Կիրանցի վարչական ղեկավարն ու ասում։ Այդ կետը խնդիր է առաջացնում գյուղաբնակ երիտասարդների համար, քանի որ տուն ունենալու նոր ընտանիք կա մելու համար ծրագրից ցանկանում են օգտվել նաև չամուսնացած երիտասարդները։ Հիմա այն ձևա, որ ասում պետքա կինել ունենա, իր մարդը պետքա տուն ունենա, որ սահմանը մեր կային ամուսնանակին ամուսնանալու, այն ձևա, որ մարդուն ասում են, ստի տուն էլ չունես, սահմանը մեր ապրել ես, այդ ձևա էլի, դրա համար ես կուզեի, որ այդ միայնակ երիտասարդներին տրամադրեն այդ 16 միլիոնները տուն սարքեն, որ իրանց ամուսնությունն էլ հեշտ թվի։ Որոշում կայացվեց, որ 2000 հայտ հաստատվելուց հետո որոշակի դադար կլինի ծրագրում, որը հնարավորություն կտա վերլուծել ընդհանուր արդյունքները, վերհանել խնդիրները, գտնել դրանց լուծման տարբերակները ու այդ գործընթացից հետո արդեն կդիտարկվի ծրագրի շարունակականության հարցը փոփոխություններով, նոր լավարկումներով կամ պայմանները նույն կերպ թողնելով։ Ծրագրի շրջանակում շահառուները շինարարությունը պետք է ավարտեն 3 տարվա ընթացքում և եթե ավարտված չի լինում, կառավարությունը դադարեցնում է ֆինանսավորումը և սա ռիսկ է նաև բանկերի համար։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։
Առողջապահական խնդիրների մասին հեպատիտի տարբեր դրսևորումներից աշխարհում ամեն տարի շուրջ 1 միլիոն մարդ է մահանում։ Ինֆեկցիոն համարվող հեպատիտի հիմնական թիրախը լյարդն է, հիվանդության սրընթացությամբ պայմանավորված լյարդային անբավարարության դեպքում հիվանդները կարող են նաև դրանից մահանալ։ Հեպատիտի վաղ հայտնաբերման նպատակով այս տարի պետպատվերի շրջանակում մարզերում և Երևանում շարժական լաբորատորիաների միջոցով հետազոտություններ են իրականացվելու։ Ներկապային Հայաստանում բուժվում է հեպատիտ ունեցող ավելի քան 450 բուժարու, որոնցից 70-ը քրեակատարողական հիմնարկներում։ Այս տարի ունենք հիվանդացության նվազում սուր և խրոնիկ հեպատիտների 1-3 անգամ, սակայն ունենք հաշբես անտիգենակիրների և հակահաշիվիակիրների դեպքերի թվի ավելացում, ինչը պայմանավորված է պացիենտների վաղ հայտնաբերմամբ։ Ինչով է տարբերվում հեպատիտը այլ հիվանդություններից? Հեպատիտները հիմնականում ընթանում են անախտանշան և շատ անզինք, վարակված լինելով հեպատիտ B-ով և C-ով, տեղյակ չեն դրա մասին, և դա իր հիմնական պատճառը, որ շուրջ 7-8 տարի գործադրվել է առողջների շրջանում վաղ հայտնաբերման գործընթացը։ Օրվա տխուր նոտայի մասին Շիրակի մարզում տեղի ունեցած վթարը ողբերգական ավարտ է ունեցել, 1 տնից 3 լույս է մարել։ Ամուսինները դեպքի վայրում, նրանց 7-ամյա տղան հիվանդանոցում։ Նախնական եզրակացությամբ վթարի մեղավորը հանդիպակաց դուրս եկած BMW X3-ի վարորդն է եղել, ով հիվանդանոցի ճանապարհին շտապօգնության մեքենայից ճողոպրել է, ուղևորը թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել է։ Դաժան ու ողբերգական ավտովթար Շիրակի մարզում։ Գիշերը 1:30-ի սահմաններում Գյումրի Վանաձոր ավտոճանապարհի 15-րդ կիլոմետր հատվածում ջարջուրի ոլորաններում բախվել են Շիրակի մարզի բնակիչ 41-ամյա Արմեն Տոնոյանի վարած BMW X3 Մագնիշի և Լոռու մարզի բնակիչ 31-ամյա Նապոլեոն Մկրտչյանի վարած Honda Fit Մագնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Նապոլեոն Մկրտչյանը, վերջինիս ուղևոր 31-ամյա Նազենի Շմոյանը տեղում մահացել են, իսկ մեկ հոգի Լոռու մարզի բնակիչ 7-ամյա Դավիթ Մն ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխվել է Գյումրու հիվանդանոց։ Ավելի ուշ Գյումրու հիվանդանոցից ահազանգ է ստացվում ոստիկանության Ախուրյանի բաժին, որ երեխան գիտակցության չգալով մահացել է։ Վթարի հետևանքով մահացած Նապոլեոն Մկրտչյանը և Նազենի Շմոյանը ամուսիններ են, 7-ամյա Դավիթը նրանց որդին։ Ականատեսները պատմել են, որ BMW X3-ի վարորդը դեպքի վայրում տարօրինակ վարքագիծ է ցուցաբերել։ Պարեկները դա նկատել են ու Արմեն Տոնոյանին փորձել են տեղափոխել ոստիկանության Ախուրյանի բաժին։ Տոնոյանը պարեկներին հայտնել է, որ իրեն վատ է զգում, ինչից հետո պարեկները նրան ուղեկցել են շտապօգնության ավտոմեքենա։ Բժիշկները նրան փորձել են տեղափոխել հիվանդանոց, սակայն նա ճանապարհին շտապօգնության ավտոմեքենայից փախուստի է դիմել։ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ BMW X3-ի վարորդի հետ մեքենայում ևս մեկ անձ է եղել, ով տեղում ոստիկանության Ախուրյանի բաժնի ծառայողների կողմից թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել է։ Բարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակուն և ոստիկանության Ախուրյանի բաժնից հայտնել են, որ BMW X3-ի մեջ կա թմրանյութ։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի մեղավորը եղել է BMW X3-ի վարորդը, ով դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, ստեղծել վթարային իրավիճակ, ապա բախվել Honda Fit-ին։ Հայաստանում 2024 թվականի ընթացքում արձանագրվել է տեղեկատվական կամ հաղորդակցական տեխնոլոգիաների միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության 147 դեպք, որից 36-ը թմրամիջոցներ իրացնելու դեպքերն են, իսկ 111-ը ձեռքբերման։ Ներքին գործերի նախարարությունը նոր նախագիծ է մշակում դրան, ով տեղեկատվական կամ հաղորդակցական տեխնոլոգիաների միջոցով թմրամիջոցների շրջանառությունը դիտարկելու որպես հանցանքը ծանրացնող հանգամանք։ 2023 թվականի ընթացքում Հանրապետության իրավապահ մարմինները հայտնաբերել են թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուրսորների հետ կապված համագործակցությունների 5070 դեպք, նախորդ տարվա 2266-ի դիմաց, գրանցվել է աճ 2804 դեպքով կամ 123.7%-ով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Եվս մեկ դադարում ենք, կվերադառնանք րոպեներանց։ Տիրին կատար հնավայրի վիշապաքարերը և մշակութային լանշավտը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում է։
Մենք վերադարձանք, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Կանաչ թեմաներով շարունակենք։ Լուրերը Հայաստանի տարածքում էլեկտրամոբիլների լիցքավորման 64 կետ է գործում, այստեղ կարող են լիցքավորել ցանկացած մակնիշի ու տարիքի կանաչ մեքենաները։ Լիցքավորման այս կետերը Team Energy Product-ն են Seven Startup Summit-ին միացած Team Telecom Armenia-ի գլխավոր տնօրենը խոսել է էլեկտրամոբիլների ապագայի մասին։ Team Telecom Armenia-ն կրկին միացել է նորարարության ալիքին Seven Startup Summit-ում։ Սա ոչ ֆորմալ վրանային բիզնես հարթակ է, որն ամեն տարի շուրջն է համախմբում նորարար ստարտափերներին, ձեռներեսներին, ներդրողներին եւ մենթորներին աշխարհի ավելի քան 40 երկրից։ Team Telecom Armenia-ն դարձել է այս միջոցառման տեխնոլոգիական գործընկերը, նպատակ ունենալով խթանել Հայաստանի նորարարական էկոհամակարգը։ Մենք փորձում ենք ուղղորդել իրենց, տեսնել, ցույց տալ, թե որ ուղղությամբ է գնում մեր ընդհանուր Telecom-ի ոլորտի զարգացումը եւ միևնույն ժամանակ փորձի փոխանակում անել ստարտափների հետ եւ հասկանալ իրենք ինչպես են մտածում։ Արդեն 3-րդ միջոցառումն է, Team Telecom-ը մասնակցում է մեր սամիթներին, մեկը Հայաստանից դուրս, երկուսը Սևանում։ Անցած տարվանից սկսած Team Telecom-ը ենթակառուցվածքային լուրջ գործունեություն է ծավալել մեր մոտ եւ այսօր մենք շնորհիվ Team Telecom-ի տարածքի այս ամբողջ հատվածում ունենք Wi-Fi հասանելիություն։ Սամիթի շրջանակում այս տարի առաջին անգամ անցկացվեց Seven Evirali 2024-ը, որի մասնակից էլեկտրական ավտոմեքենաների լիցքավորումն իրականացվում էր հատուկ ավտովազքի համար տեղադրված Team Energy Արակ լիցքավորման կայաններում։ Էլեկտրական մեքենաների լիցքավորման կայաններ են, որը բուրըն կերպով զարգանում է եւ վստահ են, որ մենք էներգետիկ համակարգի մեջ ինչ որ մեր ուրույն դերը ունեցանք։ Էլեկտրոմոբիլների ապագան Հայաստանում թեմայով ելույթում Team Telecom Armenia-ի գլխավոր տնօրենը ներկայացրեց ընկերության նոր Team Energy product-ը, որը կարելի ասել մեծ ընկերության ներսում դարձել է ստարտափ։ Team Energy լիցքավորման 64 կայանները տեղադրված են Հայաստանի ողջ տարածքում։ Դրանք ապահովում են մինչև 160 կիլովատ զորություն եւ նախատեսված են ցանկացած մակնիշի էլեկտրական մեքենաների համար։ Team Energy հավելվածի միջոցով հնարավոր է գտնել մոտակա լիցքավորման կետերը, կատարել լիցքավորում եւ վճարել կցված քարտի միջոցով։ Իսկ եթե Team Telecom Armenia-ի բաժանորդ եք, նաեւ հեռախոսահամարի հաշվեկշրից հավելվածը հասանելի է App Store-ում եւ Play Market-ում։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։ Ոչ միայն էլեկտրական, այլև հիբրիդային ու բենզինային շարժիչով մեքենաների լայն ընտրանի առաջարկում չինական Chery հայտնի բրենդի հայաստանյան ներկայացուցիչը VG Motors ընկերությունը մինչև 6 տարի գործարանային երաշխիք է տրամադրում, առաջին 50 գնորդին էլ գործընկեր Ամերիա բանկն է հատուկ պայմաններ առաջարկում։ Կարեն Դեմրճյանի անվան մարզահամերգային համալիրում Chery ապրանքանիշի պաշտոնական շնորհանդեսն է։ Չինաստանի առաջատար ավտոմոբիլային ընկերության բրենդը Հայաստանում ներկայացնում է VG Motors ընկերությունը։ Գեղեցիկ ու հարմարավետ այս մեքենաները գին որակ հարաբերակցության առումով առաջատար են ոչ միայն Չինաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Հայաստանյան շուկայում կար մեծ խնդիր, Chery ներմուծում մեծ քանակի մեքենա պաշտոնական ներկայացուցիչներով։ Chery բրենդը գլուցի շատ մարդկանց խնդիրները ունենալ 2024 թվականի մեքենա 0 կմ կշած երաշխիքով եւ ամենակարևորը մարջելի։ VG Motors ընկերությունն առաջարկում է մեքենաներ ինչպես բենզինային շարժիչով, այնպես էլ հիբրիդային ու էլեկտրական։ Գնորդներին տրվում է նաև գործարանային երաշխիք, մինչև 6 տարի ժամկետով մեքենայի թափքի 8 տարի էլ էլեկտրականության համար։ Եթե մտածում եք Chery մեքենա ձեռք բերելով խնդիրներ կարող եք ունենալ պահեստամասեր գտնելու հարցում, ապա ընկերությունը մտածել է նաև այդ մասին։ Պահեստամասերն էլ արդեն իսկ ճանապարհին են, շուտով մոտակա օրերի ընթացքում կհասնեն, թե ընթացային մասերի, թե թափքի մասերի ցանկացած տիպի սպասարկում մեր սրահում հնարավոր է։ Վստահ եմ, որ իրենց հետ բերելու են նոր շունչ եւ օրակ հայաստանյան շուկային եւ լինելով երկարատև արդեն համագործակցող տվյալ կազմակերպության հետ, Ամերիա բանկը առաջարկում է հարմարավետ պայմաններ մեր հաճախորդների մեքենաների վարկավորման ուղղությամբ։ Առաջին 50 մեքենաների համար գործելու է հատուկ առաջարկ։ Ամերիա բանկի այն հաճախորդները, որոնք ապառիկ գնումը կձևակերպեն սրահում, կունենան 10% կանխավճարով մեքենա ձեռք բերելու հնարավորություն, տարեկան 14.4% տոկոսադրույքով։ Առաջին 50 մեքենաների համար գործելու է նաև հատուկ գին։ Մանրամասների մասին հնարավոր է ծանոթանալ VG Motors ընկերության պաշտոնական կայքում կամ սոցիալական էջերում։ Տաթևիկ Աբրահամյան, Զորհաբ Քրամյան, ժամը լրատվական։
Տավուշիի նոյեմբերյանի պետական քոլեջը այսուհետ ավելի քիչ գումար կծախսի շենք շինությունների ջեռուցման կամ լուսավորության համար, ամբողջությամբ անցնում են վերականգնվող էներգիային։ Այլ կերպ ասած, արևից անվճար լույս են ստանում, էներգիա առաջացնում, հավաքում, հետագայում օգտագործում։ Ֆոտովոլտային կայանը տեղադրվել է Յուքոմ ընկերության և Արևորդի կազմակերպության ջանքերով։ Հայաստանի մարզերում արևային կայանների տեղադրման նախագիծը, որ Յուքոմի և Արևորդի հասարակական կազմակերպության համագործակցությամբ է իրականանում, աշխատանքների մեկնարկից մեկ տարի անց մտել է նոր փուլ։ Արդեն այս անգամ նոյեմբերյանի պետական քոլեջի տարածքում է Յուքոմի աջակցությամբ տեղադրվել 10.44 կիլովատ դրվածքային հզորությամբ արևային ֆոտովոլտային կայան։ Յուքոմ ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանն ասում է, ծրագրի իրականացման նպատակը համայնքներին օգնելն է։ Համայնքին օգնած լինենք, իրենք ինչ-որ որոշ գումարներ խնայեն այս օգտագործելուց ու կարողանան ծախսեն ուրիշ նպատակների համար, այսինքն դնդեսաբես մենք մտնում ենք իրենց ստորության մեջ։ Նոյեմբերյանի պետական քոլեջը Տավուշի մարզի միակ կրթօջախն է, որտեղ երիտասարդները կարող են ստանալ միջին կամ նախնական մասնագիտական կրթություն։ Կայանների տեղադրման աշխատանքները ևս ծառայեցվել են ուսանողների շահերին, պրակտիկա, վերականգնվող էներգիայի էներգետիկ կայանների մոնտաժում, նորոգում և սպասարկում մասնագիտացման ուսանողների համար։ Ես այս պրակտիկաներով ավելի շատ բան սովորեցի, քան օրինակ դասագրքով կարայի սովորեմ 1 տարում։ Երկու կարևոր ու մեծ առաքելություն ունի կայանը՝ գլխավորը էլեկտրաէներգիայի սպառման ծավալների կրճատում։ Մանրամասները նոյեմբերյանի պետական քոլեջի տնօրեն Կարեն Նազարյանն է ներկայացնում։ Մասնագիտության ուսանողները կարողանալու են պրակտիկ աշխատանքներ անցնել այդ կայանում։ Երկրորդ մեծ հնարավորություն, որ տալիս է կայանը, մեծապես փոքրացնում է քոլեջի էներգետիկ բեռը։ Քոլեջը որոշում է կայացրել ամբողջությամբ անցելու վերականգնողական էներգիայի սպառմանը, և այս արևային կայանների տեղադրումը կայունության ապահովման գործում քայլ առաջ են բնորոշում Յուքոմ ընկերությունից։ Ծրագրի իրականացումը շարունակվում է, Հայաստանի մի շարք այլ մարզեր իրենց համայնքներով ևս ցանկում են։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Արագածոտնի մարզի Տիրին կատար հնավայրի վիշապաքարերը և մշակութային լանդշաֆտը ընդգրկվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում։ Սա ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում Հայաստանից գրանցված 5-րդ հայտն է, առաջին 4-ը գրանցվել էին 1995-ին։ Իսկ փոքր Վեդի մանկապարտեզում մանկահասակ երեխային դաժան ծեծի ենթարկելու գործով 45-ամյա աշխատակիցը ձերբակալվել է։ Օրվա այլ ուշագրավ լուրերը մեկ տեսաշարում են։ Համացանցում հայտնված տեսանյութում երևում է, թե ինչպես է փոքր Վեդիի մանկապարտեզի աշխատակցուհին դաժան ծեծի ենթարկում երեխային, մանկապարտեզի տնօրենն ու աշխատակիցը կանչվել են համայնքապետարան։ Մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ աշխատակազմի ներկայացուցիչները անմիջապես սկսել են ուսումնասիրությունը։ Ոստիկանները ձերբակալել են մանկապարտեզի աշխատակցին, հայտնում է ներքին գործերի նախարարի Մամուլի Քարտուղարը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի 46-րդ նստաշրջանում քննարկվել և հավանության է արժանացել Հայաստանի կողմից ներկայացված 5-րդ հայտը՝ Արագածոտի մարզի Տիրին կատար հնավայրի վիշապաքարերը և մշակութային լանդշաֆտը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում ընդգրկելու վերաբերյալ։ Առաջին 4-ը՝ Դվին քաղաքի հնավայրը, Երևույթի տաճարը և հնավայրը, Նորավանքը և Ամաղու գետի վերին հովիտը, Տաթևի վանքը, Տաթևի անապատը և Բորոտան գետի հովտի հարակից տարածքները գրանցվել են 1995 թվականին։ Տեղական ինքնակառավարման մարմինների նոտարների կողմից տրամադրվող գույքի նկատմամբ իրավունքների և սահմանափակումների պետական գրանցման փաստաթղթերը այսուհետև կադաստրի կոմիտե պետք է ներկայացվեն բացառապես էլեկտրոնային տարբերակով։ Այլ կերպ, փաստաթղթերը թղթային տարբերակով ստանալու համար քաղաքացիները ևս մեկ անգամ այդ մարմիններ այցելելու անհրաժեշտություն չեն ունենա։ Նրանք այդ փաստաթղթի ծածկագրերը կստանան SMS հաղորդագրության և էլեկտրոնային փոստի միջոցով և դիմումներ ներկայացնելիս կներկայացնեն այդ ծածկագրերը։ Հրապարակվել է 1000 խոշոր հարկատուների ցանկը 2024 թվականի առաջի կիսամյակում ցանկը գլխավորում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, որի մուտքերը կազմել են ավելի քան 64 միլիարդ դրամ։ Խոշոր հարկատուների ցանկի երկրորդ հորիզոնականում Mobile Center Art-ն է, ավելի քան 32 միլիարդ դրամ մուտքով։ Ցանկի երրորդ տեղում մոտ 28 միլիարդ դրամ հարկային մուտքով Gazprom Armenia ընկերությունն է։ Օրենքի համաձայն կադաստրի վկայականները համարվում են ճիշտ և ունեն ապացուցողական ուժ, քանի դեռ այդ գրանցումները դատարանի որոշմամբ անբավեր չեն ճանաչվել։ Հրավիրված մամուլի ասուլիսում ասել է կադաստրի կոմիտեի ղեկավարի խորհրդական Արմեն Ալեքսանյանը, անդրադառնալով կադաստրի վկայականներ ունեցող Տավուշի մարզի Կիրյանց գյուղի բնակիչների բողոքին, որոնց հողերը սահմանազատման գործընթացի արդյունքում անցել են Ադրբեջանին։
Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Հարգելի հեռուստադիտող, այսքանով ավարտված է ժամի գլխավոր թողարկումը։ Խաղաղ գիշեր ու բարի հանգստյան օրեր են մաղթում։